Հայրենությունը, Շեշտադրությունը։ Օրինակ շրջանաձև պարեր մենք ունենք, շատ հետաքրքիր, առաջ գնացող եւ հետ գալացող, հա, առաջ գնացող եւ հետ գալացող, որը պարում են ճիշտ շրջանաձև եւ պարային շարժումների ամբողջական նկարագիրը, ինքը եթե վերածում ենք որոշակի պատկերների, դա արևի պաշտանունքի խորթանիշն է։ Բերդպարային անսամբլի գեղարվեստական ղեկավար Կարեն Գևորքյանը պատմում է ազգային պարերի ու պարային շարժումների նշանակության մասին. Ամենօրյա փորձեր, նոր բեմադրությունների պատրաստություններ։ 59-ամյակը նշող Բերդը բալետմաստեր Գևորքյանի ղեկավարությամբ պատրաստվում է այս տարվա առաջին համերգին։ Հսպանակով եմ անում։ Ես կարծում եմ, որ մարտի 20-ին Բերդի երկրպագուները, իսկ դրա բանակը շատ մեծ է, նրանք գալու են նոր բեմադրություն տեսնելու, փակագծերը չբացելով, անակնկալներ են այս սպասում մեր երկրպագուներին։ Երաժշտություն պիտի լսեմ, ձերդես հանգիստ պիտի իջեցնեմ, հանգիստ։ Գևորքյանն ասում է, այս շարժումներից յուրաքանչյուրը պեղված է հնագիտական նմուշի պես եւ պարահավակչության արդյունք է։ Դրանք արտահայտում են ազգային մտածողություն, կենսաֆիլիսոփայություն, իսկ ամեն շարժում իր անձնագիրն ունի։ Մեր պարերն էլ են բարբարային, օրինակ տեսեք, վասպուրականցին այնպես չի պարում, ինչպես սասունցին, սասունցին այնպես չի պարում, ինչպես ալաշկերցին, ուրեմն պատկերացրեք, ինչքան տարբեր են մեր պարերը, այնքան էլ տարբեր են դրա խոսակցական լեզուն։ Մենք բերում ենք մասշտաբները, մեծացնում ենք ժողովրդի ստեղծածը մշակված ձևով, արդիական ձևով, այսօրվա մտածողության մեջ, այսօրվա հայացքների ներքո վերադարձում ենք իրեն տիրոջը հայ ժողովրդին։ Ազգային պարը պարզվում է հանրության շրջանում մեծ հետաքրքրություն է վայելում։ Բերդի ոչ մի խմբում հայկական պարերով զբաղվել ցանկացողների պակաս չկա, ընդհակառակը պարուսույցների կարիք կա, բայց կա նաև մի հարց։ Հանրահռչակման առումով ես կարծում եմ, որ դա մեկ անձի կամ մեկ հոգու աշխատանք չի կարող դառնալ, դա պետական քաղաքականություն մշակութային պետք է մշակվի, ցավոք մենք չունենք մշակութային հայեցակարգ, պետական քաղաքականություն։ Գևորքյանն արդին այլ կողմից է մոտենում ու ընդգծում, թեև Հայաստանում ազգային պարով զբաղվելու պահանջարկն իսկապես կա, բայց առաջարկն էլ խնդիրներ ունի։ Նրա կարծիքով նման իրավիճակը կարող էր շտկել պարի մասին օրենքը։ Այսօր նաև որոշակի առումով աղճատված է մեր պարի ձևը եւ թե բովանդակությունը, ես ընդհանուր եմ ասում, ինչու, որովհետեւ եթե այսօր նյութական մշակութային արժեքներին մոտենում են շատ այսպես խնամքով, բայց չէ որ պարն էլ որպես ոչ նյութական մշակութային արժեք ինքն էլ խնամքի կարիք ունի, ով որտեղ ուզում, ինչ տարած ուզում հակնում է, այդպես չի լինում։ Մի հատ նայեք պարային բազմաթիվ կոլեկտիվների, որտեղ է որոշվում, որտեղ է հաստատվում տվյալ պարային կոլեկտիվի տարազը։ Իսկ Բերդի տարազներն ընտրվում են գրականությունից, թանգարանային նմուշներից ու հարմարեցվում հայկական պարերի առանձնահատկություններին։ Պտտվելով աշխարհում, Բերդը հայկական մշակույթի մասին իր խոսքն է ասում ու փիլիսոփայությունը փոխանցում։ Մեկն օրինակ այն, որ հայկական պարերը չեն ավարտվում։ Դրանք միշտ հարատև են եղել, պտույտով են եղել, տեզերքի հետ կապված է եղել, անընդհատ պտույտի մեջ, ոնց որ ասենք մատանին, հա, գիտեք, որ ինքը չունի անվերջություն, է խորթանշում, այնպես էլ մեր պարերը անվերջության խորթանիշ ունեն, այսինքն մի կետից սկսում է եւ չի ավարտվում։ Հայկական պարերի այս ու մյուս ասելիքները մարմնի լեզվով փոխանցելը Բերդում յուրօրինակ դիվանագիտություն է։ Մի մշակույթի գործիչը կարող է ավելին անել մեկ օրվա ընթացքում, քան տվյալ երկրի դեսպանը 10 տարվա ընթացքում։ Մենք դա այդ փաստերը ունենք եւ օրինակներն ունենք, երբ Բերդ անսամբլը հանրահարչակում է հայկական պարը Եվրոպայի տասնյակ երկրներում, մենք տեսնում ենք մեր համերգների ընթացքում ինչպիսի մարդիկ են ներկա լինում եւ Բերդը ինչ քաղաքականությամբ է սիրելի դարձնում իր երկիրն ու մշակույթը։ Գևորքյանն ասում է, չգիտի ու չի կարող ասել, թե այս փոփոխվող աշխարհում ինչպիսին կլինի Բերդը 50 տարի հետո, բայց քանի դեռ իրենք են Բերդապահները, այն պահելու են։